Barefte sargeli ayınak ister. Ben laf şoka vurdu. Uzun emasem zeyiz. Aysoş. Haftum neroben arten şarnak bel iskisbel. Bollor mer arta yertan terüsümle hortayakan. Arap giri rayonum. Mer Jogurta dinume entrisyon katare lumer amakinlere çen karok gitnel taslin kibya tertike xıntel be muşadir yegek inç lur konenak etpisi şarnakakan haddep kellini xıntelümem mer facebooki ekum bolori sasek imanan Jogurcan inç karimen anen vormek partadeng mez sezanov men sezanov petke ahdeng xıntelümem muşadir elek amberinçi handep Unda uzumen hangaren mer yergiri uzumen korçanen gahni barı da takum barı çi mi kogmitsel vata vormen poker azgeng u tsvrvumen voch aqayatutyun chka da chene is che nshanakuma voch eyadan մտքում կարելի է մտածել թե ով է, ինչ է, ինչպես բոլորս ենք մտածում։ Դու ինձ պրովոկացիոնի հարցեր ես տալու։ Ինչո՞ւ եք եկել այս հանդիպմանը, հարց ունեք վարչապետին։ Ça тоже бывает. Мои чудеса будут такие, которые мне будут удивлять самому хорошей стороны. С ними жалют, вор патрастели, да и самар че патрастели. Патрастели. Да, дзель хамаре патрастели. Вот я ворочить, есть карамасен, им шуренем хохом менак, мекенане, тарбельбане, бадзес им... Տիգրան Արզականյանի ուսերի հետևում կանգնած է պրոֆեսիոնալ սպորտը։ Նա երկար տարիներ է նվիրել բռնցքամարտին, միշտ էլ մրցանակներ է շահել մարզական մրցումներում։ Նա դեռ հետևում է այս մարզաձևի հիմնական իրադարձություններին և ընկերություն է անում բռնցքամարտի ռինգի լեգենդար աստղերի հետ։ Նրա Պուտյանն է դրվում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացրած Հայաստանի Հանրապետության և Եվրոպական ներդրումային բանկի միջև 2016 թվականի մարտի 22-ին և 2016 թվականի ապրիլի 15-ին ստորագրված սահմանային անցակետեր և ենթակառուցված Հայաստանի Հանրապետության Բագրատաշենի, Բավարիայի և Գոգավանի սահմանային անցակետերի արդիականացում ֆինանսական պայմանագիրը 3 փոփոխությունը վերացնելու մասին հարցը ինչ է եղել որ ծիծաղում են քվեարկություն Համախմբված ձևով Անտերեք այն կուսակցությանը, որը իմ կողքին կանգնած է, իմ տեղնակցությունը ներկայացրել է, որ մենք հաղթենք, ես գամ, ցույց տամ արդարությունը, որ մեկն է, հենց մենք այս գաղափարներն ենք բերում ձեր համար, մեր երկրի հզորացման համար, որ արդարություն լինի, մեր երկրում պետք է արդարություն լինի, ոչ թե միակ մարդիկ իրենց անձի համար, Երկինը խառն են իրար ուտաներ անդունդ, հենց այդպես էլ ասում եմ, որ ժողովուրդը իմանան, հիմա ես շատ բրդոված եմ, Եվ Սաշիկ Սարգսյանին մեկ շաբաթ ժամանակ տվեց 30 միլիոնը վերադարձնել բյուջե կամավոր ձևով։ Նախկին պատգամավոր է։ Ասում եմ, որ կարելի է նման տիպի հայտարարություն անել, որովհետև բանկային գործարքը լրիվ գաղտնիք է և չի կարելի մարդուն ասել, դու այսքան գումար ունես, բեր ներկայացու։ Ես չեմ կարծում, որ Սաշիկ Սարգսյանը այդ խնդիրը կկարողանա լուծել։ Այսինքն չի վերադարձնի գումարը։ Բայց ինչի՞ պիտի վերադարձնի, ասիք նա կոռուպցիայով ո՞նց պիտի զբաղվեր, որտեղ է աշխատել, որ կոռուպցիայով զբաղվեր։ Բայց եթե չի աշխատել այդքան գումարը, բա որտեղի։ Աշխատել է։ Ասում եք նոր, ասում եք չի աշխատել։ Ասում եմ պաշտոնատար անձ որպես չի աշխատել։ Եղել է պատգամավոր։ Պատգամավորը որևէ լծակներ չունի կոռուպցիան։ Որ ինձ տարեցին, իմ չէի ուզում, ճիշտ ասած, հենց դրա համար էլ ասում եմ բասկետբոլի, որ բոյովանում էի, դուրս չեկա մի հատ, որտեղ խմբի մեջ տղաների պատճառով, որ պարտվում ես, մի քիչ լավ չես զգում, էլի, ուսաթափվում ես, միշտ մնացած խաղերի ժամանակ մեկի պատճառով, որ պարտություն ես կրում, ես դրա համար փորձից հետո վոլեյբոլ գնացի, էլի տեսան, չի ստացվում խմբակային Առաս տնտեսության բարելավելու մենք չենք կարող մեր երկրի հոգսերը հոգսենք, հավատացեք, այդպես է, գումարներ է պետք, գումարներ, ինչքան կարող եմ ասեմ։ Մարդիկ
Manen galım arzakansani miat sıxal tarasa sıxal barasa. Arzakansani asım hem. Joğuvur can himatsek. Gorci marta. Xoskesel asım hem. İbons vurka imayrina lezun. Mayrini lezun ima keversi hem. Kevera lezun xosum hem. Kalevura laf tesibov hayem. U. To en martikel xalqinere qalqine navaken. Vur geghetsik xoskeren asum. Lur jayasken entunum. Et hayaski meche lerri voshme ban chka. Zero en irank. Հավատացեք, իմ խոսքով տարբեր երկրի միլիարդերներ եկել են Հայաստան ինվեստիցիա են կատարել։ Ընդդիմադիրների, այսպես ինչ չենք տեսնում ձեզ Բաղրամյան փողոցում օրինակ, մտադիր չեք այցելել։ Իմիջայլոց եթե Բաղրամյան փողոցում շատ մարդ են գալի, դրա մեջ նաև ես կամ։ Երբ եք եղել վերջին անգամ։ Ոչ մի անգամ չեմ եղել եւ չեմ էլ կարծում, որ պարտադիր եմ այնտեղ լինել։ Քրիստոս հարեյավ եւ մեռելոց օրդնյալ է հայությունը Քրիստոսի։ Ունեմ ես բուջե իմ հիմնադրամով։ Ես տարի ես ես տարվա վերջի գումարները ես ներ եմ դնելու անպայման տեխնիկայի վրա, որ քնքի չունենա։ Այդ պարկը ես հիմա ուզում եմ ստեղծեմ, ես ուզում եմ օգնացնեմ այսօր գյուղացուն։ Դուք պատրաստ եք դրան այդ սցենարին։ Ես ավելի շատ հիմա Ալիևին եմ լսում, քան Նիկոլ Փաշինյանին։ Ներողություն չլսեցի նորից։ Պատրաստ եք գնալ արտահայտ ընտրությունների։ Ես հիմա ավելի շատ Ալիևին եմ լսում, քան Նիկոլ Փաշինյանին։ Շատ բարձրանում է ճաշակով, հենց ու միանգամից չես ծնվում։ Բայց մեջ ցտել են էլի, ճիշտ է, հոսքի, այլ 3 անգամ չգիտեմ ինչ են ասում, 3 անգամ օրը փոխում եմ շորերը, թե 2 անգամ, թե 1 անգամ, բայց ես ամեն օր ճիշտ եմ, նույն շորը չեմ հագնի, այս շորը հագար, պետք է դրանից հետո գնամ մաքրման։ Այդ հիգիենա է, հասկանում եք, այդ ամեն օր ճիշտ է, չունի էլի այդ բանը, մտածելակերպությունը, խոսքի կան մարդիկ ստեղ դաժե, անուններ չեմ ուզում տամ, ասում եմ խի էս սվիտերը, սա 5 օր վրա տա։ Ասում եմ շատ եմ սիրում, արա շատ եմ սիրում, 2 հատ առ, մեկը դուր մաքրման, հետո նոր հագի, հասկանում ես։ Ասում հա, հաստատ, դե մարդկանց մեջ գիտեք, ուրիշ ձև են մտածում, չգիտեմ։ Իսկ մարդիկ կան, որ շաբաթը մի անգամ են լողանում, կամ 3 շաբաթը, կամ մի ամիսը մեկ, հասկանում ես։ Իրանք այդամ հիգիենա հետ կախված բաներ են, որ պետք է իրանցը պահեն, էլի։ Քանի միլիոն դոլար ընտրակաշարք է բաժանվել պատերազմող երկրում։ Քանի միլիոն դոլար, քանի միլիոն դոլար։ Այդքան ժողովուրդ չունեք, որ քանի միլիոն դոլարը։ Արդյունավետ աշխատանքներ, ծրագրեր կա կատարելու, ես պատրաստ եմ անեմ որպես հայրենասիրտ Տիգրան Արձականյան, ոչ թե կապ չունի ես այսօր իշխանության մեջ եմ, թե ոչ։ Հասկանում եք, ըստեղ եմ ես ասում եմ, մարդիկ կան ասում են, այսօրվա իշխանության հետ ժողովուրդ ջան, իշխանությունը այսօր կա, վաղը չկա։ Ես չեմ հասկանում այդ քայլերից հետո բարեգործական ընկերություններ կմտնեն Հայաստան, այդ բարեգործական ընկերություններ կկատարեն մեր երկրում, թե ոչ, չգիտեմ։ Այս այցը պարբերաբար կոտրել է նույն փողոցի մի քանի օֆիսների ապակինները, մինչ օրեր շարունակ ոստիկանները հանցագործ են փնտրել պատահաբար հերթական օֆիսի ապակին կոտրելիս, տեսախցիկները ֆիքսել են 4 կոտանուն, թե ինչու են նման բան անում, վստահ կարելի ասել, ինքն էլ չգիտի։ Вы выглядите как Челентано. Lasciatemi cantare. Ya. Sono italiano. Sì. Italiano vero? Vero, vero. Ավարտում ենք, պարոն Արձականյան, վերջին հարցը, դեռ նախքան ձեր մրցակիցները կգրեին եւ կհրատարակեին գրքեր, օրինակ Ռոբերտ Քոչյանը կամ Նիկոլ Փաշինյանը, դուք դեռ 2017-ին, եթե չեմ սխալվում, ասել եք այդ մասին, որ պատրաստվում եք գիրք գրել, արդյոք այդ գիրքը ավարտվեց, թե դեռ ընթացքի մեջ է։ Ճիշտ ասած, գիրք գրելը, գիտեք ոնց է, ոչ թե դպրոցի դասերի պես նստում ես, թելադրություն ասում են գրում ես, այլ ես իմ հոգեկան աշխարհը, ոնց որ ինձ թելադրում է մի միտք, ես այդ ներդրում եմ կատարում իմ գրքի մեջ է։ Ես իմ գրքի 287 edge-ն եմ հասել։
with the